Ինչու պետությունը ոչինչ չի անում սիրիահայերին ցեղասպանությունից փրկելու համար։ Ես իրանց տեղը չեմ կարող պատասխանել։ Դա իրանց անմիջական պարտականությունն է։ Երբ որ չեն կատարում, դա նշանակում է պետություն չկա։ Նշանակում է պետության ղեկին նստածները իրենց տեղում չեն։ Ես ինչ իմանամ, այս պետությունից ով է բան հասկանում, որ անհասկանալի բաներ է անում այս պետությունը։ Միգուցե ինչ որ մի պատճառ կա։ Ես չեմ կարող ասել, տեղյակ չեմ ոչինչից։ Դե չես շատ անում, որ ընդ անի։ Չգիտեմ, իրանցից հարցրեք։ Ոյ, պետությունը իբր մեզ փրկելու համար ինչ որ բան անում է, հիմա էլ Սիրիա է հասնելու երեխեք ջան։ Ինչ ենք կորցրել, ինչ ենք ման գալի։ Այդ մեր ղեկավարներին է պետք հարցնել, ինչի չեք անում։ Պրոստը մեր ոչ ձայնն է տեղ հասնում, ոչ էլ ձեռքներս է հասնում իրանց տեսնենք։ Ամեն մեկը ես իմ քանի ախրանայով ման է գալի, անհնար է իրանց մոտենալ։ Իրանք շատ լավ գիտեն ինչ են անում կամ ինչի չեն անում։ Համար պետք է կարողանան, այդ քաշը չունեն։ Ըստ ձեզ ինչու պետությունը ոչինչ չի անում սիրիահայերին ցեղասպանությունից փրկելու համար։ Արցախցիների համար ինչ արեց կամ մնացածի համար ինչ արեց, որ ինչ պիտի անի, ոչ մի բան էլ չի անի։ Հատուկ ջոգած մարդիկ են եկել, էլի։ Ինչքան ցածր պլենուսից, այնքան լավ։ Եղի պետություն կա։ Իսկ պետությունը մեր գերիների փրկելու համար մի բան արեց։ Դե բա պատասխան դրա մեջ։ Պետություն պետք է ունենաք, որ մի բան անեց, չունենք, ցավոք սրտի։